Սահակյան, շնորհակալություն, որ ձագերի հետ ես եկել, որտեղ մենք նաև շատ կարևոր թեմայից ենք խոսելու։ Ինչպես վստահ եմ գիտես, կառավարությունը հաստատել է անվտանգության հաղթահարման պետական ծրագիրը, ու մի շարք հարցեր կան։ Ես դրա մասին գրել էի, գրառում էի արել ու խնդրել էի կանանց իրենց հարցերը հավաքագրեն, ներկայացնեն կոմենտներում, ես դրանք ամբողջը իմի եմ բերել հավաքել ու փորձենք հասկանալ այս ծրագրի դրական, բացական կողմերը։ Ինքնին ծրագիրը շատ դրական է, բայց ունի խնդիրներ, բոլորը հիմնականում խոսում են տարիքային շեմից, տարիքային սահմանափակումից, 35 տարեկան է էկոյի համար, արդյոք այդ շեմը քիչ չէ, 35 տարեկան շատ քիչ կանեք են դեռևս մտածում, որ տիկ-տիկ-տիկ գնում է ժամանակը, ժամացույցը գնում է, 40-ում նոր սկսում են ուշքի գալ։ Սկսենք նրանից, որ աշխարհում որևէ ծրագիր, անթերի ծրագրեր չկան, և ինչ էլ անես, միշտ լինելու են բնականաբար դժգոհողներ, միշտ լինելու են մարդիկ, որ գտնելու են ինչ-որ թերի կողմեր, և իհարկե ոչ մի ծրագիր նաև չպիտի հավակնի լինել անթերի։ Երկրորդը, մենք պիտի ամենակարևորը հասկանանք, որ նման ծրագրերը մեզ համար ստրատեգիական են, որովհետև այդ իմաստով ազգի ծերացման, ռեպրոդուկտիվ վերարտադրողականության տեսակետից մենք գտնվում ենք խայտառակ վիճակում։ Քոսի մեջ են դեմոգրաֆիական, փորձեմ բացատրեմ, հա, թվերով։ Կա ինդեքս, որը ցույց է տալիս, այսինքն վերարտադրողականության ինդեքսը, այսինքն ինչքան պիտի լինի թիվը, այսինքն ամեն ընտանիքում քանի երեխա պիտի ծնվի, որպեսզի քո ազգաբնակչությունը չպակասի։ Դնում ենք մի կողմ արտագաղթը, դնում ենք մի կողմ, չգիտեմ, շարժերը, պատերազմները, կորուստները, այս այնը, ուղղակի զուտ ապրում ենք հրաշալի մի հատ երկրում, ասենց պուպուշ միջավայրը։ Ինչքան պետք է լինեն, այդ ինդեքսը պետք է լինի 2.1 առնվազն, որպեսզի դու 0 կանգնես։ Այսինքն մի ընտանիք, մի կին պետք է ունենա 2.1, բնականաբար չի կարող 0 կանգնել։ 2 կամ 3 գոնե։ Այո, այսինքն բնականաբար այնտեղ կան, չէ՞, դժբախտ պատահարներ, չգիտեմ, էս ՄՄ-ն, մահացություն, այսինքն որ դու կաց այդ 2 հոգին կարողանում ա ունենալ 2 երեխա և պահպանում ենք զրոյական մակարդակը, պետք է լինի 2.1 առնվազն։ Հայաստանում ինչքան է? 1.6։ Օ։ 1.6, եւ դա նշանակում է, որ մեր ազգաբնակչությունը քչանում է։ Մեզ պետք չի հարցակվել մեր վրա, մեզ պետք չի գրավել, էս անել, այն անել։ Մենք եթե այս տեմպերով գնանք, որտեղ մենք մեզ անգամ նեղություն չենք տալիս շատ երեխա ունենալ, մենք հանգիստ կարող ենք ինքնուրույն վերանալ։ Գյուղերը կդատարկվեն, ադրբեջանցիներ տոտիկ-տոտիկ կմտնեն։ Այս թվերով հաշվարկները ցույց են տալիս, որ 70 տարվա մեջ այս թվերով մեր ազգաբնակչությունը կիսով չափ կպակասի, այսինքն 70 տարի հետո մենք ունենանք, ասենք 1.500.000 բնակչություն։ Այսինքն մենք ինքներս կարող ենք մեզ հենց այս սիրուն ձևով վերացնելով գնալ, եթե մնա այս վիճակը։ Բնականաբար տարբեր պատճառներով, սկսած էկոլոգիական պատճառներից, սկսած մեր կերածից ու խմածից, վերջացրած նրանով, որ տարբեր ազդեցություններ այսօր ունենք, վերջացած մեր կյանքի ռիթմն է փոխվում, շատ-շատերը ավելի մեծ տարիքում են, չէ՞, ամուսնանում, մտածում երեխա ունենալու կարիերա, ֆլան, ֆստան, էս կոմենկո։ Արդյունքում ստացվելու է, որ անպտղությունը գնալով ավելի ու ավելի շատանալու է։ Այսօր, եթե չեմ սխալվում, անպտղությունը Հայաստան մոտապես 16-17% վրա է, և դա նշանակում է, որ ամեն 6-7 զույգը ունի այս խնդիրը։ Հիմա գանք ծրագրին։ Ծրագիրը բերում է նրան, որ այսինքն ծրագրի իմաստը այն է, որ ավելի մեծ քանակությամբ անպտուղ զույգեր, որոնք որ ունեն կոնկրետ էկոյի կամ ինսիմինացիայի կարիք, կարողանան օգտվել պետության տված հնարավորություններից։ Այսինքն խոսքը վերաբերում է նրան, որ մարդիկ երբեմն չէ, բավականին հաճախ, իրենք գիտեն, որ իրանց մոտ այս խնդիրն է ու լուծման խնդիրը էկոն է, իրանք փող չունեն, կոպիտ եմ ասում։ Հիմա պետությունը ասում է, տարբեր խմբեր ունեինք, որոշակի ծրագրեր ունեինք, չէ՞, նույն պատերազմից հետո էլ ասենք դե ընդգրկեցին անկախ տարիքային, իրանց համար արեցին բացառություններ, սերեներ, բայց միևնույն է, էլի անդադ մտնում են խմբեր, անդադ մտնում են կանայք, վերջը դու պիտի կարողանաս հաշվես, ինչքան փող ունես, ինչքան հնարավորություն ունես, և եթե ես պիտի ընտրեմ օրինակի համար
35 կամ 33-34 տարեկան կնոջ միջև, որին որ էկո անելու հավանականությունը, հաջողության հավանականությունը շատ ավելի բարձր է, եւ ընտրություն կատարեմ, ասենք, 45 տարեկանի մոտ, որի մոտ շանսերը շատ ավելի քիչ են, ես էլ ունեմ, ես էլ աղքատ պետություն եմ ունեմ ինչ որ X թիվ, բնականաբար ես կծախսեմ նրա վրա, ով որ ավելի տրամաբանական է, որ կհղիանա։ Մի քիչ դաժան է հնչում, բայց եկեք պիտի մի քիչ ռեալիստական։ Ես ասել եմ նաև ուրիշ երկրների շեմը գոնե մինչև 40-ն է։ Եկեք փորձենք հասկանալ, նաև ինչ ենք խոսում 35, հա, որտեվ ռեպրոդուկտիվ տարիքը կնոջ համար, մենք կարող ենք բոտոքսներ անենք, մենք կարող ենք հիալուրոնատ թու, որ դե ասես լցնենք, մենք կարող ենք սիրուն, մո ասենք, թե շատ գեղեցիկ արտաքին ունենանք, բայց բնությանը խոփել չես կարող, էլի, եւ վերջի վերջո կնոջ համար նորմալ ռեպրոդուկտիվ տարիքը դա մինչև 35 տարեկանն է։ Նստում ենք, սպասում ենք, հետո գալիս ենք, ասում ենք, դե պետություն ջան, արի արա։ Ես դեմ չեմ, եթե պետությունը կարողանա, այո, խոսում եմ, երկու խումբ կա, կան կանայք, որոնք ամուսնացած են, չեն կարող երեխա ունենալ, եւ կան միայնակ կանայք, որոնք ուզում են երեխա ունենալ, որոնք փորձում են մինչեւ 35 տարեկան իրենց անձնական կյակը։ Ես բազմաթիվ ընկերներ ու ընկերուհիներ ունեմ, որոնք, վայ ջան, տղա չկա։ Անկեղծ եմ ասում, կեսը կամ զոհվել է, կամ արտագաղթել է, կամ ամուսնացել է, այն մյուս մի մասն էլ չի ուզում մտնել ամուսնական պատասխանատվության տակ, չկա ումից ունենան այդ կանը։ Ես ամեն օր այդպիսի հիվանդներ ամեն օր տարածյորեն ամեն օր հասարակ բան, այն մեծ միոմաներով, որ չգիտեմ, արգանդից 6, 7, 10 անգամ ավելի մեծ մեխանիզմը իրականում միջոց, հա, ոչ մեկ ասենք, թե զարգացման, թե դեպտարիք, ոչ ոք զարգացման մեխանիզմը չգիտի, բայց իմ պացիենտների, այդ մեծ միոմաներով պացիենտների երևի մոտապես 80%-ը դրանք 30-ից չծննդաբերած կանայք են, որոնք գալիս են, ես իրենց ասում եմ, օքեյ, ես կարող եմ ձեզ վիրահատել, ես կարող եմ ձեր արգանդը բերել այն վիճակին, որ դուք կարողանաք երեխա ունենալ, բայց ես ժամանակավոր մի հատ էֆեկտ եմ ստանում, ու ես ասում եմ, ես ոչ մի գարանտիա չեմ կարող տալ, որ 2-3 տարի հետո այդ արգանդը դեռևս կծառայի, մի բան մտածեք։ Եվ այո, այդ խմբում ես ունեմ շատ-շատ պացիենտներ, որ ասենք թե մի հատ ուղեղը միացնում է, այն աբարոտները կոպիտ ասած միացնում է, ու հասկանում է, որ ինքը թքած ունի արդեն հարևանների կարծիքի վրա, սրա կարծիքի, նրա վրա, թե ով ինչ կասի, ու ինքը գնում է հետո այդ վիրահատությունից, հետո երեխա է բերում։ Բայց այս սեգմենտում մենք կորցնում ենք հենց այդ կանայք, այդ այն կանայք են, որոնք ինքնուր ունեն, որոնք բարձր գիտակցական ցենզ ունեն, որոնք կրթություն ունեն, լավ մարդը չի ստացվել, մշակութային պոտենցիալ կուտակած հսկայական, եւ որոնք կարող են իր իդեալական արտակարգ սերունդ տալ։ Իսկ թիվը գիտեք, այդ կանանց։ Այդ կանայք չեն կարող 35-ից հետո մտնել այս խմբի մեջ, որովհետեւ այդ 5 տարի թե կոստ 35-ից 40-ը։ Բժշկական տեսանկյունից դաժան է, հա, իրենց հավանականությունը հղիանալու, երեխա ունենալու պայլու քիչ է, բայց ազգի գենոֆոնդի լավացման տեսանկյունից, որտեվ դրանք այն պոտենցիալ ունեցող կանայք են, էլի, որոնք ամեն այնքան որ չեն ուզում փոքր տարիքում ամուսնանան, ամենևին քար չեմ ուզում նետել այն կանանց վրա, որոնք վաղ տարիքում են ամուսնան։ Օկեյ, իսկանեք որոշեմ, որ ավելի կայացած տարիքում կանեմ, բայց հիմա ավելի կայացած տարիքում տղամարդ չկա, պետական աջակցություն չկա, ի՞նչ անեն այդ կանայք։ Ոյդ 5 տարին վճռորոշ այդ կանանց։ Չէ, դե եկեք ասենք, թե հասկանանք, վերջապես իրենց ոչ ոք չի արգելում, հա, ու եթե դու այդքան էլ հիմա դե որ տենցա, տենցա։ Եթե դու գնացել ես այդքան քո կարիերայով ես զբաղվել, եթե բան, ինձ թվում է մի հատ ինսեմինացիայի գումար կունենաս, որ ասենք դե մոտավորապես ինչքան գիտեմ, մոտավորապես 200,000-ի սահմաններ մեջ է գտնվում։ Նույնպես շատ բարձր արդյունք, ընդգնում է ֆերտիլությունը, ձվարան է, ինքը այդքան է։ Դե, գիտեք ինչ, երբ որ դու թողնում ես, հասնում ես արդեն այն վիճակին, որ չէ, եկեք դուք հիմա գալիս եք, մտնում եք բժշկական դաշտ, հա, մասնագիտական, որտեղ հիմա սխալ եք դուք տալիս, հազար ներողություն գարճան։ Ուղղակի ես դրա մեկ անց, այսինքն մենք խոսում ենք, այսինքն նույն 35 տարեկան, ընդհանրապես եկեք այդ էկո ասածը միանգամից չշեղվենք, էլի, որ միանգամից ով 35 տարեկան է, ասենք թե իրենց բոլորին պետք է էկո անես։ Չէ, կան լիք այլ միջոցներ, կա որոնց օգնությամբ կինը կարող է շատ արագ բան անել եւ բոլորին չարաշահել այդ էկոն ու այդ փողը միանգամից անմիջապես վերցնել տալ ու միանգամից էկո անել, չէ։
Ce? Եթե կինը ուզում է երեխա ունենալ, էլ եմ ասում, կան բազմաթիվ այլ միջոցներ, հա, եւ միանգամից գնալ էկոյի վրա հեչ պարտադիր չի։ Անշուշտ ինչքան մեծ լինեն մեր հնարավորությունները, ինչքան շատ խմբեր ընդգրկվեն, այնքան ես ուրախ կլինեմ, բայց հիմա ստեղծված իրավիճակում այս որոշումը ես կնահատում եմ որպես ֆանտաստիկ լավ որոշում, որ կարողանում են։ Հիմա ես բացարձակ չեմ հերքում այն տարբերակը, որ ավելի լավ կլինի նաև 40 մինչև տարեկաններին ընդգրկել։ Երբ որ կունենանք դրա փողը, անպայմանորեն կընդգրկենք։ Ես օրինակի համար անպայմանորեն ուզում եմ, որ այս ծրագրի մեջ, հաջորդիվ ծրագրերի մեջ, օրինակ, ընդգրկվեն այս կոչված օնկոֆերտիլությունը, հա, այսինքն մենք ունենք լիքը դեպքեր, եւ երիտասարդ տարիքում կնոջ մոտ հայտնաբերվում է չհաուրակ նորագույացություն։ Օրինակ նույն մամոգրաֆիայի կենտրոնում եմ աշխատում, կրծքագեղձի քաղցկեղ հայտնաբերվում է երիտասարդ կինա, եւ իրենց բոլորին առաջարկվում, ասում են, կարող եք գնալ մոտապես մի 10 օր է հետաձգելու, 10-15 օր իր բուժման սկիզբը, եւ 10-15 օր հետո դու կարող ես ձվաբջիջներ վերցնել, սառեցնել, եւ երբ որ իր հիվանդությունը լրիվ կհաղթահարի, կվերջացնի, ինքը էլի հնարավորություն ունենա երեխա ունենալու, հա։ Մարդը ընկնում է շոկային իրավիճակի մեջ։ Ես շատ հաճախ եմ տեսնում այդ պացիենտներին, որոնք արդեն լավացել են, գալիս է, ասում է, գիտեք, նենց եմ ափսոսում, որ այդ ժամանակ չարեցի, որովհետև կինա, ասենք 30 տարեկան կինա, իր մոտ հայտնաբերվել է կրծքագեղձի քաղցկեղ, դու իրան ասում ես՝ արի գնանք ձվաբջիջներ սառացնենք, ասում է՝ մի րոպե, էլի ես հենց մի հատ հասկանամ վիրահատությունը, ինչ եմ ծախսելու, քիմիոթերապիաները, ճառագայթը, բան, որովհետև մոտավորապես խոսքը վերաբերում է մոտ 1 միլիոն դրամի կարգի գումար, դու ասում ես՝ արի ծախսենք հիմա քո մոտ ձվաբջիջներ սառացնենք, բնականաբար, այո, որովհետև դա համարյա նույն էկոն է, հանած պրոստը բեղնավորում տեղադրումը, հա, այսինքն պահելը դա եւս գումար, ամեն տարի որոշակի գումար պետք է պահելը, կարող ես տեսականորեն ասում են հատուկ ծածր ջերմաստիճան չէ, ծածր սառնանում չես կարող, բայց տեսականորեն կարելի անգամ հասնում են հազարամյակներով պահպանել այդ ծվարանները, այդ ծվաբջիջները, ու բնականաբար ոչ մեկ այդքան թվի մասին չի խոսում, բայց մարդը չունի գումար, այսինքն չունի ազատ ավելորդ գումար, եւ այդ ստրեսային իրավիճակում, ասենք ինքը չի անում, գնում է վիրահատվում, ստանում է քիմիոթերապիա, բնականաբար այդ քիմիոթերապիան ազդում է իր ձվարանների վրա, եւ ինքը հետո, ասենք թե մի քանի տարի հետո, երբ որ արդեն հիվանդությունը հաղթահարված է, ինքը ուզում է բալիկներ, դե բարև ձեզ, մենք ունենք շատ մեծ թվով այդպիսի կանայք։ Երբ որ մենք խոսում ենք միայնակ կանանց մասին, խոսում են շատ քչերն են թիվը հնչեցնում, դեռ 40,000-ից ավել այդպիսի կին կա այսօր Հայաստանում, այսինքն որտեղ սահմանում։ Խոսքը վերաբերում է, եթե չեմ սխալվում, մինչև 40 թե մինչև 45 չսխալվեմ, էլի, այսինքն մտղաբեր տարիքում գտնվող միայնակ կանայք, որոնք երեխա չունեն։ Ֆանտաստիկ թիվ է, մեր Հայաստանում այդքան երեխա տարեկան չի ծնվում։ Բայց իհարկե նաև մենք պիտի այդ երեխան ոչ թե ինչ որ հաճույքա, ոչ թե ինչ որ кайֆա, ոչ թե ինչ որ բան, նաև պիտի այդտեղ մի քիչ ազգային մտածելակերպ էլի լինի, այսինքն ինչ որ պարտավորեցում, ասեմ, ինչ որ շատ լավ օրինակա, օրինակի համար Պարսկաստանը, հա, հեղափոխությունից հետո, երբ որ հայտարարել են, որ իրանք ինչ կտրուկ աճա տեղի ունեցել, որտեղ մարդկանց մտածողության վրա են աշխատել, որ մեզ պետք է մեծացնել մեր բնակչության թիվը եւ ֆանտաստիկ աճ են գրանցել։ Մեզ մոտ ես կարծում եի 20 թվի պատերազմից հետո այն baby boom ասածն է լինելու, որ ասեն ծաղ ազգով գնալու են երեխա ունենան, որ չգիտեմ, էլ ինչ որ գոնե հոգեբանորեն։ Իսկ ինչ պատկեր ունենք։ Տխուր պատկեր ունենք։ Ես թվերը, որ նայեցիք, 20 եւ 21 թվի տարբերությունը 10-ականի երեխայով էր ընդհանուր ծնելիությունը Հայաստանում մեծացել։ Վերադառնանք ծրագրին, ով է, որ հանձնաժողովն է որոշել այս կինը, ընդհանուր։ Ինչքան գիտեմ, այո, այո, ինչ հիմունքներով, ինչ սկզբունքներով։ Դե գիտեք, լիքը հարցեր է առաջանալու։ Դիմում է էկո կենտրոններին, ես կոնկրետ էկոյով չեմ զբաղվում, դրա համար ասենք թե ինչքան ինֆորմացիա ուղակի որպես գինեկոլոգ, որպես բժիշկ տեղակեմ, դիմում է միանգամից էկո կենտրոններին, տարածյորեն 3 զրուցում եմ կոլեգաների հետ, ասցի քաշքշուկ կա, այսինքն պետք գնա նախարարությունը մեզ սպրավկանը, ասում են, չէ, դիմում է էկո կենտրոն, դիմումը օգնում ենք գրում, հա, դիմումը գրում է, այսինքն ընտրում է այն կենտրոնը, որտեղ ուզում է այդ ամեն ինչ անի,
Այդ կենտրոնից արդեն գնում է հանձնաժողով, այնտեղ որ այդ թղթաբանությունը հետազոտվում է։ Այ ինչի հիման վրա են որոշում, որ կինը անպատխությամբ է տարապում, չգիտեմ, չանհաջող փորձերի քանակ, տարի, քանի տարի։ Տեսեք, ասենք, ես էլ եմ այդ հարցերը տվել, ասեմ, լավ, օքեյ, ոնց եք որոշում, ասում եմ, եթե կա զաքսավորման, հա, ասենք վկայականը, ու տեսնում են, որ երկու տարի ու ավել է, որ ես մարդիկ ասենք, թե ամուսնացած են, որովհետև չէ, ոնց ասում է, երկու տարի եթե անպտղություն է, ուրեմն կարող են դիմել այդ ծրագրին։ Երկու տարուց։ Հա, հիմա դե տրամաբանորեն ենթադրվում է, որ երբ որ իրանք ամուսնացել են, իրանք ուզում են երեխա ունենալ։ Իհարկե կարելի է եւ կոպիտ ասած խաբել, հա? Այսինքն կարող է իրենք մի տարի պաշտպանվել են կամ մի տարի ամուսինը խոպանում է եղել, չի եղել, իրենք ասենք թե հետո հետ է եկել, բայց զաքսավորված ունեն երկու տարվա թուղթը, իրենք կարան դիմել այդ ծրագրին։ Օքեյ, ասում եմ ամեն մեկը իր խղճին։ Չեն զաքսավորված։ Տարբերակ, հա, մարդիկ ուղակի չեն գնացել, օֆիցիալ իրենց ամուսնությունը չեն գրանցել։ Քաղաքացիական ամուսնություն։ Քաղաքացիական ամուսնությունն է, երկու տարի է, ասենք, թե իրար հետ ապրում են, ուզում են երեխա ունենան ու չունեն։ Հիմա ի՞նչ անեն, գնան ԶԱԳՍ, երկու տարի էլն ստեն սպասեն, հետո նոր կարողանան դնել ծրագրին, ասում է, չէ։ Այդ դեպքում իրենք թող բերեն ներկայացնեն թղթեր։ Վերջապես, եթե իրանք երկու տարի այդ հարցով զբաղվել են, այսինքն դիմել են որոշակի բժշկական հաստատություններ, չէ՞, ինչ որ անալիզներ է հանձնել, սա արել են, արեբուժումներ աստացել եւ չի բանարել։ Օկեյ, դա էլ է ընդունվում, որպես դա։ Հարթակներում համատեղ նկարները կյանքի դրվագները անցնում է։ Չհասկացա։ Սոցիալական հարթակներում։ Հա, սոցիալ։ Տանի Instagram-ի իր, ճիշտ տեսեք, մենք միասին ենք, միակս ես։ Ես չեմ կարծում, թե սոցիալական հարթակում գրագրությունը վերաբերվում է պտղաբերության։ Համատեղ կյանքի փաստերի նկատում ենք, որ համատեղ։ Գորճանում, դուք հիմա ինձ հարցեր եք տալիս, որոնց որ ես դժվարանում եմ պատասխանել, թե ինչը կա համար։ Իսկ միայնակ, որտեղ են տեղավորվում այս ծրագրում։ Ես միայնակ, ոչ քաղաքացիական ամուսին, ոչ պաշտոնական ԶԱԳՍ-ով ամուսին, ցանկություն ունեմ։ Ցանկություն ունի դիմում, այո, ցանկություն ունի, ինքը մտնում է իրան, ինքը դիմում է այդ հարցը։ Եվ իրան անպայմանորեն պետությունը փորձում է աջակցել, որպեսզի ինքը այս պետության համար առաջին հերթին, գիտեք, ես երկրներ կան, ձախը քնեց, այս մեկը քնեց, այն մեկը քնեց, որը երևի մեկ ավարտի։ Ես հիշում եմ, որ քույրիկս ապրում է Կանադայում ու փոքրը, երբ որ շատ փոքր էր, սովորություն ուներ իրան այլանդակ ձևի պահել, այսինքն մտնում էր խանութ, մեջքի վրա պարկում էր, սկսում էր գոռալ, որ ես եմ ուզում, ես եմ ուզում, եւ դու ոչինչ չես կարող անել, որովհետեւ եթե անգամ մի հատ sense թեթև sense մի հատ տուտուզին հագցնես, քո հետևից կգամ, որովհետեւ այդ երեխան առաջին հերթին Կանադայի պետության սեփականությունը, հետո քո երեխան է, էլի։ Ահա, իհարկե, երբ որ եկան Հայաստան, այդ նույնը կրկնվեց, երեխան շոկի մեջ էր ընկել, որովհետև մի հատ լավ կեր է։ Յուվենալ։ Հիմա նույնը, ասենք, թե պետություն, մենք պետք է հասկանանք, ու պետության մոտեցումը այդպեսին պետք է լինի, որ ամեն ծնված երեխա դա առաջին հերթին այդ պետության շահն ու սեփականությունն է։ Հետո նոր ընտանիքի երջանկությունը, այդ որ պահին պետությունը դա անկալի, որ պահից այսինքն պետական մոտեցումը լինի այդպիսի, դրանից հետո մնացած հարցերը արդեն տեխնիկական լուծվելով կգնան։ Իսկ մեկ է վերջին հարցը, որ շատ է հուզում մեր կանանց, երկրորդային ու առաջնային, այսինքն քանի փորձի իրավունք ունի կինը։ Մի էկո արեց, անհաջող եղավ։ Երկրորդ ինչպես է։ Դե այնտեղ սահմանափակումներ է տված, 1 կամ 2 փորձ է տված։ Դրա վերաբերյալ էլ կա, փորձեմ բացատրեմ։ Աշխարհի ամենա sense կրուտոյ կենտրոնները sense ասենք, 1 փորձի հավանականությունը ասում է 30-ից 35%։ Այսինքն, երբ որ գնում ես ու կարող առաջի փորձը չստացվի, երկրորդը չստացվի, նույն ձևի ամեն ինչ անես, երրորդ փորձը ստացվի, այսինքն դա մտնում է ստատիստիկայի մեջ։ Մարդը չի կարող 100%-անոց արդյունք ապահովել, դա անհնար է այսօրվա դրությամբ։ Շատ հաճախ ես ձեզ ավելին ասեմ, մի հատ լավ հետազոտություն կար նախկին ԱՊՀ երկրների մեջ, առաջին անհաջող փորձից հետո երկրորդ թիչը գնացած, այսինքն ես այսպես հիասթափվածների տոկոսով Հայաստանը գտնվում էր առաջին տեղում։ Այսինքն նաև կար այս բանը, որ շատ ոգևորված գնում են, եւ երբ որ չի ստացվում, դրանից հետո անգամ երկրորդին չեն փորձում։ Չգիտեմ, մարդիկ ուղղակի
միաստափվել էին, թե փողը չունեին երկրորդի գնալ։ Եվ եւ, գուցե եւ եւ։ Օրինակ այն պետություններում, որտեղ ամբողջությամբ պետությունը բանա, օրինակ Ֆրանսիայում ես հիշում եմ, որ պետությունը հաշվում էր 25% եւ ինքը 4 փորձ ֆինանսավորում էր։ Մարդիկ կան։ Քանի փորձ են ֆինանսավորում։ Այնտեղ 1 կամ 2։ 1 կամ 2, 2-ը ամբողջությամբ պետությունն է ֆինանսավորում, թե մի մասը։ Այնտեղ կարկետ էր, ըստ որի հիմա, հա, հա։ Ու վերջին հարցը տղամարդ օկտատեր էր տվել, նշել էր, որ եթե տղամարդը ուզում է սուրոգատ մայրի միջոցով ունենալ երեխա, բայց չի ուզում ամուսնանալ, չի ուզում մտնել ընտանեկան պատասխանատվության տակ, դա 4-րդ խումբն է, որի մասին ես ասում եմ, որ ասում եմ տղամարդ չկա։ Իր համար կարող եք տվել այս։ Իր տղամարդ չեք համար փախնողների։ Կարող ենք թռնողների։ Կարող ենք, կարող եք տվել այս ծրագրից։ Այդ ծրագրից չէ։ Եթե ինչ-որ սուրոգատ մայր, բայց եթե ուզում է, հա, դրա փողը կարող է ինքը վճարի ու գաղափարապես ինչ, բայց օրենքով ընդհանրապես ասեմ, ընդհանրապես տղամարդը կարող է ինչ-որ սուրոգատ առնել։ Ոչ, ես կարծում եմ, որ ինքը չկա։ Դե նայեք, օրենքների իմաստով այն լիբերալությունը, այն ազատությունը, որ ունի Հայաստանը, եվրոպական ես կարծում եմ, եւ որևէ երկրում չկա։ Ֆանտաստիկ։ Դուք գիտեք, որ լիքը երկրներում, ասենք թե դոնորական ծվաբջիջն է արգելված, եվրոպական զարգացած երկրներում դոնորական սերմն է արգելված, որոշ երկրներում դե տենց արգելված է։ Դուք հենց մի հատ գնացեք, դուք որ խորանակ, ասենք թե տեսնեք, թե ինչպիսի մոտեցումներ ունի հատկապես այսպես ուժեղ կաթոլիկ ազդեցության տակ գտնվող պետությունները, հա, մի հատ գնացեք, տեսեք ինչա կատարվում, ասենք թե օրինակ այսօրվա 21-րդ դարում, ասենք թե Լեհաստան, որտեղ աբորտները արգելված են, հա, այսինքն այդ մի հատ լրիվ ուրիշ թեմա է, որը որ խորանանք, ասենք թե Հայաստանում հնարավորինս լավ պայմաններ են ստեղծված, որ մենակ թե օրենքների տեսանկյունից, հա, ազատությունների, այդ սահմանապակումները հնարավորինս հանած են, դրա համար այսօր ես ձեզ հավատացնում եմ, էկոյի կենտրոնները, գիտեք ինչ ծանրաբեռնվածության տակ են աշխատում վճարովի ծառայությունները արտասահմանցիների հաշվին։ Ֆանտաստիկ քանակությամբ գալիս են եւ ինքը բժշկական տուրիզմի հարցը։ Իհարկե, մենք ունենք բժշկական տուրիզմի մի հատ մեծ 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 օջախ, որը որ իրանից ներկայացնում է հենց ռեպրոդուկտիվ բժշկությունը եւ գալիս են ոչ միայն լավ մասնագետների պատճառով, այլ մեր լավ ազատ օրենքների պատճառով, որոնք որ տարից տարի ավելի ու ավելի ազատացվում են, ու դրա մեջ ոչ մի վատ բան չկա, այսինքն ինչ որ բռնել, սահմանապակել, որ տիպը տղամարդ սերմը կարելի է օգտագործել, բայց ծվաբջիջը չի կարելի եւ այլն, տղամարդությունը։ Այդ տղամարդիկ եւս այնտեղ սերմի վերաբերյալ մի հարց կար, որ հաշվի առնելով Հայաստանում, որ բոլորը շատ քիչ իրար ճանաչում են, ազգայնական կապերը շատ են, ինչպես է արվելու այդ վերահսկողությունը, որ հանկարծ ինչ որ ազգականից չլինի դա։ Չգիտեմ, բայց անկեղծ այդ հարցին չեմ կարող այնպեսի բարդ հարց եմ տակի վապրոսի զատել, չէ, դե այդ ամեն ինչը ամեն դեպքում կարելի է վերահսկել, որովհետև բնականաբար ռիցիպենտը դրա ինձ տեղյակ չի լինում, բայց կազմակերպությունը կարող է նայել, կատարող ու բոլոր տվյալները ունի, թե որը ինչ։ Գիտեք, խնդիրներ շատ կան, հարցեր շատ կան, օրինակի համար միանշանակ, ասենք մի հատ մեծ տարիներով քննարկվող տարբերակա, օրինակի համար, որ զինվորական ծառայության մեկնող տղամարդկանց սերմը վերցնել եւ դա օրինակցի կար այդպիսի առաջարկներ, ասենք թե ժամանակ առ ժամանակ հայտնաբերում են, որովհետեւ նրանք կարող են զոհվել, հետո նրանց այրիները կարող են ուզում երեխա։ Այո, բայց այդ ամեն ինչը գալիս է, պատտվում է, գալիս է մի հատ ամենակեղտոտ, ամենավատ բանի վրա է կանգնում, որը կոչվում է փող։ Այդ ամեն ինչը պետք է ունենաս փող, որպեսզի կարողանաս այդ ամեն ինչը ապահովել։ Այս մերկանտիլ նոտայի վրա ավարտենք։ Շնորհակալություն Վահե ջան, պարզաբանումների համար։ Երեխաները արդեն քնում են, կիսաքնում են։ Ես կարծում եմ տարբեր արդներ կունենան, քանի որ հաղորդումը կոչվում է սոցիում, ու բժշկական կոմպոնենտը ամենակարևորն է այդ սոցիումի մեջ։ Դեռևս արդներ կունենանք ծնկալց։ Ես դες ուզում եմ նաև վերջում ամենասեմ, որ ես երբեք չեմ տեսել որևէ մեկին, որ ափսոսա, որ ինքը երեխա ունեցել է։ Անգամ չգիտեմ 3-րդ թե 4-րդ թե 5-րդ, հա, այն որ մտածում էին, ափսոսում են չունեցողները։ Ափսոսում են չունեցողները, այդ հիշեք միշտ։ Ես միշտ ասում եմ, տղամարդիկ հեռանում են, երեխաները մնում են։ Շնորհակալություն։ Լավ եղեք։
անոնցները կարենք իրո։ Այո։ Իդեպ մեր YouTube-ի համատեղալիքի համար նկարահանման ավելի լավ վայր մենք չենք կարող գտնել, քանի որ բարումների պատական եմ գտել անոնց։ Սոցիումի առանցքային բաղադրիչներից մեկը դա մշակույթն է, արվեստը։ Մենք գտնվում ենք Գարեգին Art Studio-ում։ Ինքը հետաքրքիր art place-ա, art այս հաբա ու այստեղ արվեստը ամենուր է, իսկապես շատ-շատ դուրեկով։ Ես մտածում եի, որ երկար ժամանակ ես ու ժիրերը փորձում ենք տեղ գտնել։ Շատ երկար։ Ու որ սա տեսա, միանգամից փայլատ եկեց, որ կարող ենք այստեղ անել, կարող բաժանորդագրվել իրենց սոցիալական հարթակին, հետաքրքիր նախագիծներ են անում, հետաքրքիր ցուցահանդեսներ են անում, Գարեգին Art Studio-ում նաև երեխաների ու մեծերի համար արվեստի դասեր են, ինչպես նաև խեցեգործության դասընթացներ են, շատ հավես տեղ է։ Ու այո, առանց առիթի էլ կարող եք հաճախել այստեղ, որտեղ արվեստն, այնտեղ ես ու գովեմ։